Ինչ եք պատրաստվում անել, ձեր ապրանքն ինչպես եք իրացնելու։ Ինչու՞ մենք հայերենի սպասենք առաջ, հետո մտածենք ինչ վերցնենք։ Եթե հայերենին մեզ ասենք չէ իննեն, արաբը չլա մեզի, մուսլմանը չլա մեզի, մուսլմանը չլա, ասում եք վախնանանուք, ասում ասում եք չէ վախնան։ Կարող 20 վարգան ժամանակ ունիս բարվել ու լսեմ, ասի ու լսվել է, ասի հայի որանը, ուղեղին որանը, թատավրջիր կանեք որ մեկ լուրջ ունենք, 20 ռոպեին մի բարվել սկսեմ որ, ասի մարդոց վարգով դուն արել էին, վարձ կունին, զավար կունին, ընտանիք կունին, մի դու դեմ, մի խմեն, և կախտական է գերենք։ Իսկ ձեզ նախապես ծանուցում եկել ես։ Ջանս չեկավ, եկավ վարկյան 3 ժամը առավոտ եկավ, սա որ 20 ռոպե ժամանակ ունի, սա բարբելու։ Մարդիկ միջամ դեցին պանդրին, մի ժամ երկարացկեցին, դեսա որ բան է։ Երեկ ժամ ինգին, չէ աղպարով բակ բամը չնես, հոպ, բամը չնես էր ուպրոնիս կծավի, մեր կրողը կծավի։ Ես մեր խանութն է ուրդանին, մի շապատ կուզ է ասապրան կանելու, որ չար կհանենք, գայրենք, ինչ կարծենք որ ինչում ենք։ Քաղաքը գողոպտողները միլիարդներ անունց չեմ մոտ են, երեք եկան 20 ռոպե ժամանակ ունի, ես մի բարվեք, տատախազությունը որոշում արել է, ինչու Սև և Ջերմակ իրարու հետ պրոբլեմ ունեն, Ադի այդ ոմարդն է, աներ ոմարդն է, խեղջ սիրի հայերը ոտնակով կերպանքով։ Հայ պայմանակիր մինչև մարդ ամիս, օրինավոր մետրոյին էր պայմանակիր ունի։ Մետրոն է տարածք վարձակալել։ Այո, ներկայիս, արդեն ին վարձակալին և նոր բանի մեջը խնդիր կա, մենք ակ զողվինք որ։ Մուսլմանները մեզի ասակ չլին, անգարելի որ ունեն, ասում եք վախնան։ Նպատակը ինչ է։ Նպատակը երկու նախկինն են ներկաներու խնդիր ունեն։ Նպատակը մեկը մյուսին քրոխը միջզմ է, ով դգար է, ես երդուն մեր քրոխոն կմայթա, ասմարդոց ուտելիքները գավրվին, զավագունին, վարգարերեն, վարձկունին,